Դուք ձեր խոսքի սկզբում նշեցիք, որ պատերազմը բնապահպանական ռիսկերի, հանտարային տարածքներն ու շրջակա միջավայրը ծանր հետևանքներ ունեցան, ձեր գերատեսչությունը ձեր գլխավորությամբ դիմել էր միջազգային կառույցներին, ինչ արձագանքներ կան։ Դեռևս պատերազմի արդ մեկնարկից հետո այն թեժ փուլերին արդեն սկսեցինք մեր միջազգային գործընկերներին, այդ թվում նաև մի շարք վերպետական համաձայնագրերի ներկայացուցիչներին, կոնվենցիաների ուրեմն ներկայացուցիչներին, առաջադեմ երկրների դեսպաններին, մեր հանրապետությունում գործող միջազգային կազմակերպության Հայաստանյան ներկայացուցիչներին, մի քանի տասնյակ ուրեմն նամակներ հասցեատերերի միաժամանակ նամակներ հղել, շուրջ 6 գրություններ են ինչ այժմ իմ անունից եւ մեր նախարարության անունից ուղարկվել։ Առաջին 2-3-ը հիմնականում ահազանգեր են եղել պատերազմական գործողությունների հետևանքով առաջացած իրավիճակի բնապահպանական, հումանիտար, նաև այն սանիտարական, այնպիսի աղետների ռիսկեր հետ կապված, որով կարող էին այդ իրավիճակներին հանգեցնել, ապա նաև հանգամանից գրությունահազանգերը եղել անտառների հրդեհների հետ կապված, այդ թվում նաև մեր դիտարկումների համաձայն մարդու իրավունքների պաշտպանի, այդ թվում նաև եւ այլ գերատեսչությունների ահազանգերի հիման վրա ֆոսֆորային զերքերի հնարավոր կիրառման արդյունքում, մասնավորապես անտարածածկ տարածքների ուրեմն լայնածավալ, լայնամասշտաբ հրդեհների հետևանքների ուրեմն վրա ուշադրություն սևեռելու, եւ վերջին 1-2 գրությունը արդեն մենք մեր նույն միջազգային գործընկերներին եւ հասցեական բնապահպանական միջազգային կազմակերպությունների ուշադրությունը սևեռել ենք, մասնավորապես մեր հարավային տարածաշրջանների եւ Արցախի հարավային ու հարավ արևելյան սահմաններում էկոլոգիական աղետալի վիճակի վրա, որը արդյունք է լայնամասշտաբ զենքերի կիրառման եւ անտառային հրդեհների, որը որ բերել է իր հետ ոչ միայն անտառների վերացման ռիսկի եւ մեծ վնասի, այլ նաեւ կենդանական աշխարհի եւ հողագրունտի որակական խնդիրներին։ Գցել ենք նաեւ 36 էջանոց հանգամանալից զեկույցը Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի կողմից պատրաստված եւ մեր մյուս կառավարության մյուս մարմինների գերատեսչությունների ոլորտային գերատեսչությունների կողմից ստացված այն պատասխանները, որոնք որ մենք հարցումներով ուղղել ենք մեր գործընկերներին։ Արձագանքների մասին կարող եմ ասել, որ մեր միջազգային գործընկերների հետ արդեն տետատետ աշխատանքային վերջին շաբաթների շփումների արդյունքում այդ գրության ահազանգերի որպես արդյունք արդեն կա որոշակի հետաքրքրվածություն դետալների մեջ, փաստերի մեջ, եւ մեր գործընկերներից շատերը արդեն այդ գրության հիման վրա արդեն որոշակի հարցումներ են մեզ ուղղել, ավելի հանգամանալից փաստական դետալներ ներկայացնելու, որի վրա այս պահին նախարարության աշխատակազմը համապատասխան մեր ստորաբաժանումները աշխատում են։